Բնապահպանության վարչությանը կանոնչապատում և շրջակա միջավայրի պահպանություն հոակին հսկողական 83 ներկայացնել տեղեկատվություն Սարյանի արձանի հարակից այգու տարածքում իրականացվող բարեկարգման կանոնչապատման աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, եղանակային պայմաններից ելնելով, հիմա ոնց որ կանոնչապատում Այսօր ձուն վերջի մի քանի օրն է, դրանից առաջ ժամանակ է եղել, այսինքն դրանից առաջ ոչ մի բան չեն կարել, պարոն Նազարյան։ Դե հողի խնդիրն է դեռ, որ պետք է հող ապահովվել։ Հողի խնդիրն է դեռ։ Սարյան պուրակում, պարոն Հակոբյան, հողի խնդիր ունենք։ Այո, պարոն քաղաքապետ, այդտեղ առկա է հողի խնդիր, որովհետև ուսումնասիրություն ենք անցկացրել, քանի որ այդտեղ կատարվել են շինարարական աշխատանքներ, հողը, այսպես ասած, վնասվել է, կորոզիայի ենթարկվել։ Այս ինչ նոր բաները։ Չէ, նոր չի, անցած։ Չէ, նոր բաները, դրա մասին չենք խոսացել, չենք արել, դրա մասին չենք խոսացել ընդհանրապես։ Այսինքն այս հանձնարարականը տվել եմ, չգիտեմ, 2-3 շաբաթ առաջ, հիմա նոր պարզվում է բանը։ Հեսա, չգիտեմ, մի 3 շաբաթ հետո է ուրիշ պատճառ կգա, մի 5 շաբաթ հետո է ուրիշ պատճառ կգա։ Պարոն քաղաքապետ, հիշեցնեմ ձեզ, որ անցած անգամ իմ զեկույցի ժամանակ ես ասացի, որ հողի հետ կապված։ Չէ, Սարյան պուրակին է վերաբերում, պարոն Հակոբյան, Սարյան պուրակի վերաբերալ հող չենք քննարկել, անցած անգամ մենք քննարկել ենք ընդհանուր հողը ու ծիծեռնակաբերդին ենք քննարկել, Սարյան պուրակի հող չենք բանարել, որ ընդ է հողի խնդիր կա, կոնկրետ Սարյան պուրակը մի տարի է տենց քննած վիճակի մեջ է, ոչ մի բան չի արվում ընդդեմ։ Ատե սա տեղերը հողը բանը, հա, տենց ոչ մի տեղ չկա, որ կարանք բանք տնկենք, ատե ծառերն է հեսա կչորանան, տենց եք ներկայացնում, որ այսինքն տենց եք ներկայացնում, որ հեսա գարունը բացվել է, Սարյան պուրակում ինչ կա, սա չորացա ծալնելու, աշխատանքների հետևանքով բանն արա, կորոզիայի է ընթերցում։ Խոսքը միայն սիզամարգային տարածքների մասին է, պարոն։ Այդ փոքրուցելը տենց է եղել։ Հա, բայց… Փոքրուց է տենց հեղը, բացի այդ սիզամարգերի տեղից, մնացածում ընդեղ կար ճիշտը աշխատանքներ պետք է արվի։ Հարգես, եթե ես սկսեմ զբավել, ձեր անհրաժեշտությունը էլ չի լինի, էլի ուշ, տենց տպավորությունը, որ ես եմ սկսում արդեն շատ դետալային բաների մեջ զբավելու։ Ես վստահեցնում եմ, եթե ես սկսեցի զբավել, էլ ձեր անհրաժեշտությունը չի լինելու։ Դուք ձեր տեղում եք, որպեսզի դուք այդ աշխատանքը անեք։ Այս հանձնարարականը երկշաբաթը ժամկետում երկարաձգում եմ, ինձ հստակ պատասխան, երբ ենք ստեղ կարողանում, երբ որ հեսա մի քանի օր ա մնացել, ամսի 18-ից հետո, չգիտեմ, դες լավ եղանակ է սպասում Երևանում էլ, կարողանանք այդտեղ նորմալ ծաղիկներով, բաներով կանաչապատում ունենալ։ Թույլ կտաք, պարոն քաղաքապետ։ Այո, պարոն Հակոբյան։ Ուրեմն անցած տարի մենք դիմել ենք հողի համար, դեռ այն ժամանակ… Պարոն Հակոբյան, դե հողի խնդիր չկա էլի, եկեք այդ միած սարքել ենք մատի փաթաթան այդ հողը ու ոչ մի բան չենք անում, Սարյան պուրակում ես ձեզ վստահեցնում եմ հողի խնդիր չկա, լավ, Սարյան պուրակում հողի խնդիր չկա, մի հատ այնտեղ մի հատված կա, այդտեղ կարող է հողի խնդիր լինի, բայց մնացած մեծ տարածքում, որը որ կա, դե հողի խնդիր չկա, դե ռոռոկման խնդիր կար, կենտրոնի պատասխանատուն կանաչապատման, ոնց հասկանում եմ, լուծ էս, քանի որ այդ ցայտիշները դրել էինք, 3-4 անգամ գողացան այդտեղից։ Լավ,